Տիկին Բադալյան առաջկա մի քանի օրերին Բագրատ Գալստանյանը իր համակիրներով լինելու է տարբեր մարզերում, որից հետո մեծ հանրահավաք է սպասվում, իրենց խոսքով մեծ հանրահավաք։ Ինչ եք սպասում դուք, արդյոք կարող են իրենք տանել դեպի բախումների շարժումը։ Եթե հիշում եք, հենց ամենասկզբից շարժումը տնօր էր սկսում, նույնիսկ ձեզ հետ հարցազրույցների ընթացքում ես ի սկզբանե ասել եմ եւ վստահ եմ եղել, որ վերջնական նպատակը բախումներն են, որովհետեւ այլ տրամաբանություն գոյություն չունի խաղախանգիստ ճանապարհներով գեներացնել, հա, ամբողջ ժողովրդի մեջ իշխանափոխության այդ ցանկությունը պարզապես հնարավոր չէ, որովհետեւ իմ խորին համոզման պարտակին քաղաքականության իշխանության կողմից վարվող արտաքին քաղաքականության հետ համաձայն է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, եւ եթե ներքին խնդիրներ կան, ապա դրանք շտկելու շատ այլ ճանապարհներ գոյություն ունեն, խաղաղ, նորմալ ինստիտուցիոնալ ճանապարհներ գոյություն ունեն, ինչպես ամենակարևորներից մեկն է խորհրդարանական ընդդիմության եւ իշխանության բանավեճերը եւ արդյունքներին այսպես հասնելը, այնպես որ այն ճանապարհը, ինչ որ իրենք են ընտրել, իրենք էլ կարծում եմ շատ լավ հասկանում են, որ ոչ մի տեղ չի տանում փակուղի, եւ հետեւաբար միակ տարբերակը մնում է բախումները։ Մինչ այսօր փառք Աստծո, այսպես անհնազանդություններ, մանր խուլիգանություններ մենք կարող ենք արձանագրել, բայց դեռ թե ժողովրդի ողջամտության, թե նաև ոստիկանության ինչքան էլ նրանց քննադատեմ, բայց այնուամենայնիվ այսպես ճիշտ դիրքորոշման եւ իրենց գործը հավուր պատշաճի կատարելու արդյունքում դեռևս բախումներ չեն ստացվել, բայց բնականաբար այս, եթե շարժում կարելի այն անվանել շարժման մասնակիցները, չեն հրաժարվել այդ մտքից, եւ մենք դա տեսնում ենք նրանց ամենօրյա խոսույթում, մենք տեսանք դա մի քանի օր առաջ արտաքին գործերի նախարարության դիմաց, հա, ինչպիսի ատելություններ գեներացվում հենց շարժման առաջնորդի կողմից, ինչպես էր նա հորդորում բոլորին այսպես թուրք գործակալ անվանել ԱԳՆ-ի աշխատակիցներին եւ նրանց նկարները այսպես հրապարակել, ինչը բնականաբար հետո այդ արտահայտությունները դարձան գործողություն, մենք տեսանք ոստիկաններին ինչպես էին սադրում եւ էլի չստացվեց փաստորեն, եւ դեռ մի որոշ ժամանակ էլ կփորձեն շարունակել, բայց իհարկե նա նպատակը բախումն է, որովհետև այլ ճանապարհ ուղակի գոյություն չունի այս պահին իշխանափոխության համար։ Տիկին Բադալյան, մենք տեսնում ենք, որ կրիմինալ կամ կիսակրիմինալ, հա, ենթամշակույթով մարդիկ են միանում իրենց, Arthur's Brothers-ի մասին է խոսքը Don Pippo-ի մասին է, այդ մարդիկ հիմնականում այլ երկրներում էլ են նման ենթամշակույթով հանդես եկել, ինչ կարող են անել իրենք այստեղ, ու վերջի վերջո որքանով է հարիր հոգևորականին նման մարդկանց հետ փորձել իշխանապողություն իրականացնել, այլ ոչ թե ժողովրդի հետ։ Ընդհանրապես հոգևորականին հարիր չէ իշխանապողություն իրականացնելը, հա, սկսենք այստեղից։ Ինչ վերաբերում է քրեական ենթամշակույթի միանալուն այս պայքարին, ապա այստեղ միայն քրեական ենթամշակույթը չէ, բացի նրանցից բոլոր քաղաքական ուժերը, որոնք որ շարժմանը միացել են կամ շրջապատում են Բագրատ Սրբազյանին, մենք բոլորս շատ լավ գիտենք եւ ժողովուրդը շատ լավ գիտի, թե նրանք ինչն են ուզում փրկել, նրանք ուզում են փրկել իրենց ունեցվածքը, նրանք շատ լավ հասկանում են, որ չնայած որ իշխանությունը մի քիչ հապաղել է, հա, քրեա իրավական այսպես ճանապարով պատասխան տալու իրենց արարքներին, իշխանությունը չի հապաղել, մենք իրարից պիտի առանձնացնենք, չէ, դատական իշխանությունը, օրենսդիր իշխանությունը, գործադիր իշխանությունը եւ մեկը մյուսի վրա այդպես օրենսդրության շրջանակներից դուրս փոխազդեցություն չունի, սա մեր հաջողություններից մեկն է եւ այսպես մի քիչ դանդաղում է, բայց միևնույն է լինելու է այդ պատասխանատվությունը, եւ սա նրանց համար միակ տարբերակն է եւ միակ փրկությունն է, հա, ինչ որ կերպանել իշխանափոխություն, որպեսզի կասեցնել այդ ամբողջ ընթացքը, եւ քաղաքական ուժերն էլ եւս շատ լավ հասկանում են, որ իրենք արդեն սպառվել են ամբողջությամբ, որովհետեւ քաղաքական բովանդակությունը բացակայում է, կամ եթե այն չի բացակայում, կա, ապա ժամանակավրեպ է, որևիցե կապ չունի այսօրվա իրականության հետ, եւ այլ տարբերակ չկա, թե ընտրությունների միջոցով իշխանության գալու կամ քաղաքական որևիցե դերակատարում ունենալու, եւ միակ ճանապարհը հանցագործ ճանապարհն է իրենց համար, եւ դա է պատճառը, որ այդ բոլորը միացել են, իսկ ինչ վերաբերում է հարիրը հոգեվորականին, թե հարիր չէ, այնքան բանկավոր հարիր չէ հոգեվորականին, բայց մենք այսօր տեսնում ենք դա այդ ատելության խոսքը, ինչքան էլ իրենք ասեն, որ իշխանությունն է գեներացնում, դրա համար փաստեր չկա, որովհետև մենք բոլորս տեսել ենք, որ տարիներ շարունակ մեր
իշխանությունը անընդհատ թիրախում է տատելության խոսքի եւ պատասխան դրա համար չի տալիս, այստեղ իհարկե մենք մեր սխալները ունենք, որովհետեւ հենց սկզբից պիտի այնպես պատասխանատվության ենթարկեինք, որ կասեցնեինք այդ գործընթացը, բայց այդպես էլ անընդհատ ասելով, որ իշխանությունը գեներացնում է ատելության խոսք, բայց հոգևորականը բեմահարթակից այնպիսի բաներ է խոսում եւ այնպես է թիրախավորում մարդկանց, որ սա ուղղակի աններելի եւ շատ-շատ վատ տեղ տանող իրականություն է, որ մենք այսօր բախվում ենք դրա հետ։ Իսկ ինչպես փրկել եկեղեցին նման հոգևորականներից, որովհետև դա ազդում է նաև մարդկանց վրա, մարդկանց հավատի վրա, երբ մարդ տեսնում է, որ եկեղեցականը խառնվում է քաղաքական ներքին գործերի, իշխանության համար պայքարի է գնում, գումարած դրան բացահայտումներ են լինում, որոնք իսկապես հարիր չեն նորմալ հոգևորականին, ինչպես փրկել եկեղեցու անունը այս ամենի միջից։ Ես կարծում եմ, որ եկեղեցին ինքը պիտի սկսի իր մաքրման գործընթացը եւ մենք չպիտի միջամտենք, որովհետեւ եկեղեցին պիտի հասկանա, որ աններելի սխալներ է թույլ տվել։ Նույն Գալստանյանը, երբ հորդորեց, հա, այն ոստիկանների, որոնք իբրև թե ոչ իրավաչապուժ են կիրառում, ոչ համաչապուժ են կիրառում, ներողություն, նրանց նկարները հրապարակել համացանցում, թիրախավորել նրանց ընտանիքներին, սա հնարավոր չէ, ուղղակի նորմալ մարդու ուղեղի մեջ չի տեղավորում, նրանք չեն կարողանում հասկանալ, որ հակառակն էլ կարող է լինել, այսինքն սա փոքր երկիր է եւ կարող է դրա պատասխանն է լինել շատ հոգևորականների թիրախավորել է եւ նրանց այսպես կյանքը փորփրել է եւ շատ բաներ այսպես տարածել է համացանցում, ինչին բնականաբար ես հորդորում եմ երբեք չգնալ եւ ժողովուրդն էլ իր վերաբերմունքով դրա պատասխանը անպայման կտա Գալստանյանին եւ նրա թիմակիցներին։ Իսկ ինչ վերաբերում է եկեղեցու ինքնամաքրմանը, ապա կարծում եմ, որ եկեղեցին այնտեղ կլինեն հաստատ հոգևորականներ, որոնք այս ամբողջ գործընթացի վտանգավորությունը շատ լավ հասկանում են։ Հասկանում են նաեւ, որ վաղուց եկեղեցին տապալել է աղանդավորների դեմ իր պայքարը։ Տապալել է կրթական, մշակութային մի շարք բարեփոխումներ, որ պիտի աներ, եւ թող չասի, որ իշխանությունն իրեն խանգարում է ամենը իրականություն դարձնել, որովհետեւ իշխանությունը փորձում է չմիջամտել, ինչպես դատական իշխանության գործերին, այնպես էլ եկեղեցու գործերին եւ այնպես էլ մնացած բոլոր ինստիտուտներին, որոնք օրենքով իր ենթակայության տակ չեն գտնվում, եւ հետեւաբար եկեղեցին շատ գործեր ուներ անելու, որոնք չի արել, եւ այսքանին ի հավելում մենes ամենին նաև այսօր ամբողջությամբ բռնել է հեղինակազրկման ճանապարհը, ինչու, որովհետև ժողովրդի մեջ առաջացրել է տարանջատումը, այսինքն եկեղեցին դարձել է այսօր ժողովրդին բաժանել է մի քանի խմբի եւ մի խմբի պաշտպանն է դարձել ընդամենը։ Տիկին Բադալյան, վերջին հարցը, ի՞նչ սպասումներ ունեք շարժման ավարտից, երբ այն կլինի, երբ չլինի։ Օրինակ Գալստանյանը երեք հայտարարեց, որ հարցին լրագրողի, որ մարդիկ ամռանը գնում են հանգստանալու եւ այլն, իրենք ինչպես են շարունակելու իրենց շարժումը, ասեց, այս մի քանի օրվա ընթացքում ամառը կվերջացնենք, հետո մարդիկ հանգիստ մաքուր սրտերով կգնան իրենց հանգիստը կվայելեն։ Նախ շարժումը վաղուց է ավարտվել, այն չսկսված ավարտվել է կամ ընդամենը մի քանի օր տևեց, ուղղակի այդ մասին երևի չեն տեղեկացնում շարժման մասնակիցներին, որպեսզի շատ տրամադրությունները չընկնի։ Ակցիաներ են, այսպես ժամանակ առ ժամանակ ընդ որում ակցիաներ են, որոնք ոչ մի տրամաբանության մեջ չեն տեղավորվում, առավել ևս ամբողջությամբ հակասում են մեր սահմանադրությանը եւ օրենքներին, եւ ես կարծում եմ, որ ժամանակն է, որ դրանց տրվի իրավական գնահատական, վաղուց արդեն ժամանակն է։ Իսկ ինչ վերաբերում է, ինչպես եմ տեսնում, կարծում եմ մինչև 2026 թիվը ժամանակ առ ժամանակ կլինեն որոշ, այսպես տարբեր ուժգնության ակցիաներ, մինչև մենք կգանք կհասնենք հերթական ընտրություններին, որի ժամանակ էլ այս ակցիաների ընթացքում իրենց պահվածքից է կապված, իրենք արդյոք 2026 թվականի ընտրություններում ժողովրդի կողմից աջակցություն կստանան, թե ոչ, եթե շարունակեն այս նույն ճանապարհով, իհարկե բացարձակապես չեն ստանա, եթե փոխեն իրենց մարտավարությունը,
չգիտես, որովհետև պարզ է, որ քաղաքական հայտ է ներկայացրել Վազգեն Գալստանյանը, և հետևաբար 2026 թվականին ինչ կլինի, կապրենք, կտեսնենք, իսկ եթե իրենց թվում է, որ մինչև 2026 թվականը նրանք անելու են իշխանափոխություն կամ ինչ-որ զարտուղի ճանապարհներով վերցնելու են իշխանությունը, ապա նրանք չարաչար սխալվում են։ Շնորհակալ եմ։ Ես էլ շնորհակալ եմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։